Գորգ Համալյանը իրեն մեղավոր չի ճանաչում ու ճիշտ անունով չի ճանաչում, որտեղ Գորգ Համալյանը ոչ մեն մեղավոր չի, Գորգ Համալյանը ընդհանրապես այդ գործին առնչություն չունի։ Աշկաչափով հարուցված քաղաքական գործ է երել, ոնց հասկանում ենք որոշակի պատվերով։ Ու զավեշտը նրանում է, որ Գորգ Համալյանին մեղադրում են մի բանի մեջ, որ ինքն պարզապես առնչություն չունի, պաշտոնական դիրքի չհրաշավորում, այսինքն անձնական շահագրգռվածություն եւ այլեւել ոչ մի հատկանիշ 308 հոդվածի քաղաքական ազգերքի այդ գործում չկա, դրանից բացի Գորգ Համալյանը պաշտոնատար անձել չի։ Միգուցե եւ ազգային գրադարանի գործով շինարարը հապշտակություն կատարել է, միգուցե եւ հետևանքներ կան, բայց ավեշտը նրանում է, որ իրական հսկողներին, որոնք կոչվում են տեխնիկական հսկիչ, այսօր չեն դատում ինչ-ինչ պատճառներով, դատում են քաղաքաշինության նախարարությունից ինչ-որ մի հատ անդրվում մեջտեղի օղակի չինովնիկ։ Սա է, հայտնի հայտարարությունից հետո մեր իրավապահները, ես ոնց հասկանում եմ գործը կարդալու, ձեռնմուխ են եղել գործը բացահայտելու, ինչա պարզվել, պարզվելա, որ այն պաշտոնատար անձը իրականում, որը պետք է պատասխանատվություն կրի, մի քիչ խոշոր է, խոսքը նախին ղեկավարների մասին է, քաղաքաշինության նախարարության, շինարարը, որը իբր գումար է հափշտակել, մահացել է, դեռի մարդ դատի, ում բռնենք Բերեկ Համալյանին, բռնենք, ինչ ա եղել, ի՞նչ է։